Խաղաղության շրջանակային համաձայնագրի կողմնակից է Հայաստանը, Երևանը Բաքվին առաջարկել է չխորանալ դետալների մեջ։ Փորձը ցույց է տալիս, որ եթե մենք շատ դետալացված հարցեր փորձեր լուծել, մենք կարող ենք դժվարություններ ունենալ։ Վաշինգտոնում Ադրբեջանին փոխանցված առաջարկներին Բաքուն դեռ չի արձագանքել։ Հիմա կա լարվածություն, որովհետև Հայաստանի դիրքորոշումն անփոփոխ է։ Ադրբեջանական զորքերը պետք է վերադառնան ելման դիրքեր։ Միջազգային հանրությունը պաշտպանում է Երևանի այս պահանջը։ Փաշինյանը նույն ակնկալիք ունի նաև ՀԱՊԿ-ից։ Մենք չենք ուզում ՀԱՊԿ-ին ՀԱՊԿ-Ադրբեջան պատերազմ հրահրել։ Ոչ, մենք ասում ենք, որ քաղաքական դիրքորոշումը արձանագրումը ինչ է ՀԱՊԿ-ի ընկալումը այս իրավիճակի և ինչ քաղաքական դիրքորոշում է ՀԱՊԿ-ը արձանագրում այս իրավիճակի հետ կապված, մեզ համար չափազանց կարևոր է։ Արձագանքելով Բաքվի պնդմանը, թե Հայաստանն էլ պետք է դուրս գա այսպես կոչված օկուպացված ադրբեջանական տարածքներից, Փաշինյանը Բաքվին առաջարկում է ցույց տալ քարտեզը, որով ըստ Ադրբեջանի ամրագրվում է սահմանի գիծը։ Պատրաստ ենք իրադրությունը զարգացնել մինչև ամբողջ սահմանի երկայնքով ոչ ադրբեջանական, ոչ հայաստանյան օկուպացված տարածքներ չլինեն։ Որ դելիմիտացիան և դեմարկացիան չեն կարող ավարտվել մինչև խաղաղության պայմանագրի ստորագրումը ակնհայտ է։ Այս պատճառով Երևանը կրկնում է հայտնի առաջարկները։ 1990 թվականի սահմանային գծով զորքերի հայելային հետ քաշում, մոնիթորինգի մեխանիզմ, սահմանապահ ծառայության վերահսկողություն։ Սահմանի գծի մասին պատկերացումը ֆիքսել, նոր հանգիստ պայմաններում գնալ, դելիմիտացիա է գործընթացի, որը իսկապես կարող է շատ երկար տարիներ տևել։ Արցախի հարցում Երևանը կողմ է ռուսական առաջարկին։ Կարգավիճակի հարցն արկախել անորոշ ժամկետով։ Հայաստանն առաջ է քաշում ոչ թե կարգավիճակի, այլ արցախահայության իրավունքների և անվտանգության հարցը։ Այդ խոսակցության շահագրգիռ թիվ մեկ կողմը պետք է լինի խոսակցության մասնակիցը, խոսքը Լեռնային Ղարաբաղի հայության հայերի մասին է։ Կառավարությունը պատրաստվում է ավելացնել տարբեր երկրներում Հայաստանի դեսպանատների հնարավորությունները։ Պարզվում է, կան երկրներ, որտեղ մեր երկրի դեսպանատունն ինչ-որ շենքի միջանցքում է։ Մինչև այդ Փաշինյանը հիշեցնում է, խոստացել էր դիվանագիտական համակարգում քաղաքական նշանակումները մինիմումի հասցնել, բայց իր այդ կամքը չարաշահվել է, երբ նախորդ տարի արտաքին գործերի նախարարի հրաժարականին հաջորդեցին փոխնախարարների դիմումները։ Չի կարող երկրում լինել նախարարություն, որ կառավարության քաղաքականությունը չի կիսում։ Չի կիսում, թող գնան հանրահավաքի մասնակցեն, ինչ և արել են, և հիմա նրանք ազատ են, ցավոք վերջին հանրահավաքներին ինչ-որ չեն մասնակցում, ինչը ինձ շատ մտահոգում է, ես կոչ եմ անում նրանց մասնակցել բոլոր հանրահավաքներին, նստացույցներին և ակցիաներին կառավարության շենքի դիմաց կազմակերպով, որովհետև կարծում եմ դա իրենց դիվանագիտական պոտենցիալը իրացնելու ամենահարմար հարթակն է։ Դիվանագիտական ծառայություններն ավելի արդյունավետ դարձնելու հարցը կառավարության օրակարգում է։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։